Asta e un tan Simonian de meu, avor vor et harță bat să ați Bavakanin hetarchi când ar cum stați feți. Cuzvem și șes net. Nahort, nu sta șergeană, mecnarcheț, noi îmberii ni pasta tdi, mei na hazer nu ți-am când ar cum am, vor merge ți cu ora carc mățânel. E cort harță, vei la belumeș, mei necați așa în apara în cartezin, vor merge ți cu ora carc mățânel. Ասացի, որ եկեք հարցեր կան կարևոր, այդ հարցերը քննարկենք, ասացիք, որ քանի որ առաջին կետում գրված է վարչապետի հրաժարականի մասին խոսք, մենք չենք կարող այդ հարցը քննարկել, դա մի ահասարսուր բան է։ Ես առաջարկեցի 20 օպեն միջում վերցրեցի բանակցությունների համար, խնդրեցի, որ մտցնենք օրակարգ քննարկենք, վերջում դուք մեկա դեմ քվյարկեք, դուք օրակարգ չմտցրեցիք, դուք մերժեցիք։ Հիմա Ժողովուրդ ջան, դրանից հետո գալ նույնիսկ ասել Օրակարգում ես մարդիկ հարց ներկայացրել են, չէ, բա ի՞նչ եք ուզում։ Բայց բոլոր հարցերը ներկայացված մերժվել են, չէ։ Հիմա հարց կա բարձրացված, առաջարկել ենք պարիտետային քննիչ հանձնաժողով ստեղծել։ Նախագիծը ձեր մոտ է։ Դուք դեմ եք էլի դրան։ Հիմա պատրաստում ենք օրենքի նախագիծ։ Պատրաստենք քննարկումների։ Մարդիկ ուզում են իմանալ, օրինակ, թե պատերազմի ժամանակ ինչպես է տապալվել, օրինակ, զորահավաքային համակարգը, օրինակ, զինկոմիսարատները ինչպես են աշխատել։ Մարդիկ ուզում են իմանալ, օրինակ, ինչու ենք սուեր գնել կամ չինել։ Մարդիկ հազար ու մի բան են ուզում իմանալ։ Հիմա այդ հանձնաժողովը ստեղծում ենք, թե չենք ստեղծում։ Հիմա էլ դա է ծրում օրակարգից։ Կարևոր հարց է, բա, կարևոր հարց է։ Հիմա օրենքի նախագիծ ենք պատրաստում դրա վերաբերյալ։ Եկեք քննարկենք։ Մենք պատրաստ ենք։ Մեր գործընկերն ասեց կառուցողական, չէ՞, կներեք, որ խոշորացույցով մանգակ քաղաքական դաշտում կարող մեզանից կառուցողական ուժ կգտնեք։ Մենք կառուցողական չենք, ինչո՞ւ։ Ես ուղղակի ապշած եմ։ Մեկը ասում է պետք է ձեզ գնդակահարել, ասում եք կալանավորել։ Սա ուզում է մեզ գնդակահարի։ Այն միստեն ասում են եկեք օրակարգում հարց քննարկենք, ասում եք դուք կառուցողական չեք։ Դուք ծայրահեղությունների մեջ եք։ Դուք խնդիրներ ունեք, անկեղծ խնդիրներ։ Շնորհակալություն։